Ես եմ համեմ ադել են ախպերս որպես թեման կանած վրազերսի միջի քյաճալի հետ։ Ինչ բերքիս թաքցնեմ։ Ձիանա տորես։ Բայ մերնամ դրա։ 4-5 օրը մեկ։ Դու նո կռնաս ենես, բայց չպրծնես։ Էդ էլ շատ կարևոր է։ Ա դու ճիշտ կսեմ։ Էի չափ։ Ինչ կա այդ սա։ Շեյրի։ Բարձրացեց իմ սիրելի հետևորդներ, այժմ մենք գտնվում ենք Hills սպորտային կոմպլեքսում, որպեսզի մենք հարցազրույց ունենանք մեր մոշնի աղբորի հետ, Լևոն Հովանեսյանի հետ, նույնիսկ Լեո Ազարդի հետ։ Գնացինք։ See you need in the house, yeah, that's my clique. Yeah, I'm young, but a nigga from the old school. On the dance floor, a nigga doing old moves. I don't give a fuck, I do what I want to do. Բարի երեկո իմ սիրելի հետևորդներ. Այսօրվա մեր հյուրը Լևոն Հովանեսյանը, նույն ինքը Լեո Հազարդ, ողջունում ենք Լևոն ջան. Ողջույն ախպեր ես, ողջույն ջան։ Դու լա չես բաժանորդագրվել իմ YouTube-յան ալիքիս, բաժանորդագրվել իմ YouTube-յան ալիքիս, պատվիսած է զանգանք, ծլենք, ծլենք, սխմես սախ։ Ու մենք հիմա սկսենք, ա, իդեպ։ Մենք դզվել ենք, ոնց տեսնում եք, մենք գտնվում ենք շատ լավ Hill Sport Complex-ում։ Միջավայրում, ա։ Ծանոթ չէ՞ մեր ֆորմատին լավ։ Արդեն հասցրել եմ։ Արդեն հասցրել եմ ծանոթանալ, սկսենք մեր հարցազրույցը եւ առաջի հարցը։ Ինչի է դե կապված Instagram-ի անունը, այդ միջի զայրը էլի, բաբշի Լեո Հազարդ, Հազարդ, այդ ո՞րն է։ Okay, եթե նկատել ես, ամջան, ուզիս կա տատու, ինքը բիոլոգիական վտանգի նշանն է։ Biohazard sign, անգլերենով ասված։ Անվանես առաջի Լեոն ու պլյուս Հազարդը, ինքը Հազարդ ինքը որպես այդպեսի նշանակում է վտանգ, բայց ինքը տվյալ պարագայում շատ երկիմաստ է։ Անկեղծ գտնվեմ, 16 տարեկանից ինձ զրթուզի դիլասես կա, օրգանիզմս լցնում եմ, սպորտային նկատում եմ։ Այն ամեն ինչի վրա, որ կա այդ թույնի նշանը օրինակի համար, պլյուս ես էլ բնավորությամբ այնպես մարդ եմ, որ ավելովա փոչս չտրորեմ, որ հեռու մնացեք էլի։ Հա, էլի։ Ես էլ Լեո Հազարդ, ես էլ գիտեմ բանի հետ է կապվածան է։ Բրազեր, սոսկա։ Դորետ է կապվածան։ Չէ, ապջան, լավա, որ դորետ կապչունի ընդհանրապես։ Հա, լավա, թթթթ։ Բա քեզ եք համեմատել են ախպերս, որպես թեման կանած բրազերսի միջի քյաճալի հետ։ Ինչ բերքիս թաքցնեմ։ Ա բարձր զրույցից հետո նորմալ է, նրանական կհասնենք։ Երկաս, ապջան, երկաս։ Հա, ժողովուրդ ջան, հա, եղել է, ապջան, եղել է։ Մոտիկ մարդիկ են որում։ Հա, լավ, սիրես հարցնե փակլավ։ Անցանք առաջ։ Ինչ մասնագիտություն ունես, ուտել ես, սովորել, ավարտել։ Սամջան, չեմ ավարտել, սովորել եմ ֆիզկուլտ ինստիտուտ, ժողովրդական լեզու ասած, փոքր պատմի որպեսզի բարձրանա։ Փրկարարական բաժին է, MCS, արտակարգ իրավիճակների։ Առաջին կուրսը սովորեցի, գնացի պարտադիր զինվորական ծառայության, հետո կա ի՞նչ ուզեցա շահել։ Հա, պրոստ ասի չեմ հերթա ու վсё։ Սպես, դեր իրը կետա։ Իսկ հոնաբադակը հենց սա է եղել, թե դու ուրիշ նաբադակներես ունեցե։ Նպատակներ միշտ կան, ամենայն դեպս եթե հետ եմ նայում, համանական կարգով բոլոր են նպատակները, որը որ ես խոսացինք ինստիտուտի տարիներից, առաջին կուրսի ժամանակ երբ որ դրել էի, բոլորին գրեթե հասել եմ, հիմա ուրիշ նպատակներ ունեմ։ Թու-թու-թու, ներկայիմ կարգավիճակից շատ գոհ եմ, ավելի քան գոհ եմ, ասեմ ավելին, ինձ երջանիկ մարդ եմ համարում ու բախտավոր մարդ եմ համարում, որ կոնկրետ զբաղվում եմ այն ամեն ինչով, ինչով որ հիմա։ Թո-թո-թո, սպասում եմ, կմջտեմ հետույքաբանությունս։ Անցանք։ Մարզիչի կյանքը կայֆ է, էլ մականները տեղը, տեսքը տեղը, հետ չի եղե, որ այդ ամեն ինչը խանգարը քեզ ու մի պահ մորանաս, որ դու մարզիչ ես։ Նայս, Սամջան, իրականում ամեն ինչ հարաբերական է այս կյանքում, վստահ եմ դու ինձ ինձ լավ այդ ամենը գիտես։ Եթե պրիմիտիվ խանգարելու բաներից խոսանք, օրինակի համար, ահա որ է, երբ որ տունը մենակ եմ ու մեջքս քորա գալու։ Հա։ Գնում եմ պատին դեմ եմ տալիս, այսպես մի կերպ, այսպես տարօրինակ արժումներով փորձում։ Այդ է, բայց։
վերջում հա, վերջում кайֆ է, որ ստացվում է։ Բայց իրականում չեմ փոշմանում ոչ մի բանի համար։ Ես ինքս գործող մարզիկ եմ, անկախ ամեն ինչից, բացի նրանից, որ մարդկանց մարզում եմ, ես ինքս գործող մարզիկ եմ ու չեմ պատկերացնում ինձ առանց սպորտ։ Որտեվ ես իմ բնավորությամբ այնպես մարդ եմ, որ եթե թողեմ այդ էներգիան կուտակվի, կարող է մերվային ճիկեր մոտս առաջանա, դրանից խուսափելու համար ավելի լավ է երկաթուղիի հետ։ Չէ, այդքան չէ։ Հարցեր մեր հետևորդների կողմից։ Ոհ, հետաքրքիր է։ Այո։ Ապա ուրեմն կարա սիմպաթիան կամ անտիսիմպաթիան ազդի պարապմունքի վորակի վրա։ Իհարկե կարա։ Իհարկե կարա։ Ուղղակի ստեղ մի հատ շատ նուրբ բակ է, եթե ես ի սկզբանե զգացի, որ մարդը ոնց ասեմ, պրոբլեմատիկ է, չեմ կարանալու հետը լեզու գտնեմ, ավելի լավ է ես այդ մարդու հետ չաշխատեմ, որտեվ ես շատ ուղիղ չեմ ցրում, պարզ ասում, ասում կներեք, բայց մեր գետը նույն արվով չի հոսելու, ավելի լավ է ես ձեզ ուրիշ մարզիչ տրամադրեմ։ Բայց այդ ամենը այնպես եմ անում, որ մարդ հանկարծ չնեղանա, բացատրելով, որ զուտ մեր ոճերը տարբեր են, ես կարող եմ օրինակի համար քո վրա եղբայր քուրիկ ջան մուննատկամ մի որակավորեք դա որպես ագրեսիա, այլ միայն ու միայն որպես հոգատարություն։ Եթե մարդը մեր լեզվով ասած տեղավորվում է, ուրեմն սիրո, վերջում իրանք միշտ որպես այդպեսին մաղարի չեն անում։ Հա, եթե չէ, պարզ ասում, ասում կներեք, ավելի լավ է ուրիշ մարզի չէ աշխատել։ Համոզ բան չկա, սելացի։ Դու քո աշակերտուիներիդ նայում ես աշակերտուի թե որպես եկական սերի ներկայացուցիչ։ Բնականաբար եւ եւ նայես դու ինչի նկատի ունեի, բայց ես մի բան ասեմ, հա, ճոգի։ Չէ, գործի մեջ շատ պրոֆեսիոնալ եմ։ Հա, ժամանակ կա։ Բոլոր գործի մեջ ես։ Լսի, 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 լսի։ Մի վատացրու։ Սպասես թե մի հատ պետք չեմ կտրեմ։ Ահա, սեֆտի մի ռեյք կնածա։ Լսի, լսի։ Ինչ կսեի, ապ մորցա, լսի։ Գործա, լավ է, արձա, հա, գործը շատ լավ է։ Գործի մեջ շատ պրոֆեսիոնալ եմ։ Այն, որ նոր-նոր սկսում եմ հարցական ճակերտավոր կարիերաս, այդ ժամանակ հաճարություններ արել եմ, ինչ մեղքս ཐակսեմ, սաղեն արե, մի այդպես քլնգեք, այդպես բաներն արեք, բոլորը անում են։ Բայց հիմա ես ասեմ պրոֆեսիոնալ եղբայր, դու ասա ֆանատիկ, շատ շատ սուբորդինացիան պահելով, բոլորի հետ իարկեր ընկերանում եմ, շատ հարազատ հարաբերություններ են, փոխադարձ վստահության հիման վրա ստեղծվում, բայց գործ ու միայն ու միայն գործ։ Գործ, հա, գործն է անել։ Պարզ է։ Հարցերը դուրս կգան։ Ինչ մեղքս ցածում է։ Չէ, լավ են մշակը, հա։ Ես։ Ժողովուրդ, ես բայց սկսած ես հասկացա, որ ես Սամոյի ֆանատն եմ։ Չոտկի, չոտկի։ Տաղավարի։ Մեր այսօրվա հյուրը Լևոն Հովհաննիսյան վերջացրեց։ Ես մի հատ արդից օգտվելով թույլ կտաս, բայց ես շատ լավ լեննականցի ինժեներ ունեմ, այն որ ներնում եմ իրանց համար, էլի ակցենտից բռնած սրտերով վերջուս ես մինա սովո ու մնացած բոլոր իմ լեննականցի ինժեներ, ես խնդրում եմ չմոնտաժեք։ Չէ, չէ։ Արա կարոտը դեմ ձեզ տղեք, հոլս արա։ Արի, հապ նա։ Всё։ Տերճանքամ հարսանիք եմ եղել։ Կատրաս իրանց աղբոր հարսանիքին։ Կոպիս հարսանիք։ Լեննական։ Եղել է, նա էսի օբշուտս նույն հարցն էր, պրոստը սա քիչ փորացած էր։ Հələ, հələ։ Եղել է իշքու մարջի կարիերա այդ մեջ, որ ինչ որ հարաբերություններ ստեղծվի այդ քո աշակերտներից մեկի հետ։ Ահա։ Բուրը կուտաս։ Ահա, էլի։ Ախպերս ասեմ։ Լավ, ինիցիատորը հետ եղել է, որ հենց այդ աղջիկն էն այդպես է, որ ինքը ուզենա էլ, այսպես կարերես ջոգիր։ Ապսպես եմ։ Ես բնավորությամբ այնպիսի մարդ եմ, որ եթե անգամ այդպես բաներ ա տեղի ունենում, փորձում եմ մեր տղեկի լեզվով ասած պուբլիկավա չենեմ։ Ապես։ Բայց քել շրջանց ենք էլի այդ հարցը։ Մի մարդ ենք, սա ասեմ, ասի ծառուց ենք։ Կարա եղնի, ինչու ոչ։ Հետո բնության կողմից իգական սերը սերունդը շարունակելու առումով շատ ավելի ակտիվ է։ Այդ բնական է, նորմալ է, իրանք են 9 ամիս տանում իրանց վրա այդ բերը, այսպես ասած նորմալ է, կարա եղնի, կա, բայց անցանք։ Իսկ սպորտը օգնում է կարծես որպեսի մարդ
ծերունդը շատ անա լավ երեկո ունենա իհարկե սպորտը անմիջականորեն փոխկապակցված է տղամարդու տեստոստերոնի տղամարդու սեռական հորմոնի արտադրման հետ որը պատասխանատու է մեր կյանքի որակի համար լինի արտաքին տեսք մետաբոլիզմ ընդհանուր հորմոնալ ֆոն ու դրանից բխող ամեն ինչը ուստի այո սպորտ ես անում դու ալֆա ես ամեն ինչը աշխատունակությունը դու մնացած ամեն ինչը 10-20%-ով ՕԳԳ-ն օգտակար գործողության գործակիցը նույն ինքը ավելի բարձր Զբաղվեք սպորտով, որև մի ամեն ինչ բարձր մակարդակով։ Զբաղվեք սպորտով։ Շնորհակալություն ենք հայտնում իմ հովանավորիս Bloom Parfum-ին, այստեղ իրանց edge-ը տեղադրված է, եթե դու կուզես ունենաս լավ որագով կոսմետիկա ու վարայց այդ կալ լավ անուշ հոտ, ապա սխմիր այդ էյջը, ճիշտ չեմ, ու մնացածը դու կջոգես ինչ։ Ուրեմն ունիմ քեզի առաջարկ, Լեով ջան, ես ինստագրամով տեսել եմ, որ մոդենավս է կամերայով ու շատ սարամից պես դայախրիսկ է, ադրես, չէ ուզես է, բայց Մեզ սարամիտ հարց իմ կոմից դու կրնաս վաղը տաս Հելը Ուրմս նա ինչ հարց տաս Երեք մերջուն իրար հետևից կերտան Ուղ կերտան Լավ ուր կերտան ուր Ադիկ հերոքս եմ Բայց եսը պետի պատասխանը իմանամ որ իրանց ասեմ Ես քեզ էլ կսեմ դու պատասխանը կի Մեջտերին Հայ լավ հերոստատուտը չի իմանա Ադիկ լավ որ ելավ դու երկուսը չեն ես Ադիկ շուտ կելնի այսինքն քու ես նկարածը քանստե մեր հաղորդումը Մեջտերին սարուշկա առնելու կերտ Ճոգի Բալմայ Չի Բերստ զակա է Իլարը Լավ ախպեր ջան Իլար մրջուններ են Մեր դասարանից են Լավ հիշեմ Քեզ հետո կնշեմ որպես գաղափարի ցածր Բաղի Վաղը արդեն ուրիշ բան ունեմ փոստը։ Լավ, աննան քփնից եթե անջան ան կյանքս կնես քոն առաջ։ Էս է մեծ։ Էս աղաշխարը մտածում է աննան կնի քսա, գիտես չէ, բայց պես լավ է, պես է մտածել։ Հա։ Էս մոնտաժը կանեմ։ Սիա, ապա մի մոնտաժը ոնց կուզեք։ Շուկա։ Փուրը կուտակելի։ Ներեւս չխանդար գամար։ Միամի դեն էլ ավես եմ ենք Լավ ջան սիկու բանական մարդի դես է դու պրոտեինի օգնության ես դիմե Սպասիլը Հա Լավն է ռեակցիա սարա գրում ենք Այսը բես բեքստեջ այդում Սեղուս պիտակոս Հա Այսը բլեքստեջ Բլեքստեջ Ոկե միատ մեն Մինաց Ու բլտերի սենատերի ման կանա Ես քո ճանաս բասա։ Լյով ջան, քո բանական ստաց ունի բաժը մոտս դերասանական։ Որոշել եք։ Լյով ջան։ Կլայդերման էլի։ Ռիչարդեն էլի։ Եթե քսե սպորտմենը տուփո են, պիս բան չկա։ Չէ, որոշել։ Նո, ոչ բոլորը։ Չորտից կոնա է, նա։ Լյով ջան, սիկու բանական մարմինը դա թե դու պրոտեինների օգնությանն ես դիմե շպերից մրից սարսկել նասկել ոչ եթերային կոնտենտին անցանք արդեն առաջին հարցերից մեկում պատասխանեցի դրան քանի որ 16 տարեկանից սկսած 16-17 այդքան էական չի նույն բանն համարյա թե ինչ զրթուզի մի ասես լսվել եմ օրգանիզմից բայց հիմա բոլոր են մարդիկ ովքեր որ պատրաստվում են ասես քարը վերցնեն այն ոչխարի սինդրոմի հոտի պես է հա օքեյ ներող այնտեղ գնայեմ օպերատորը քսե ենականի ակցենտով ցույց կտա ժորժ ջան դու բոյ պրոֆեսիոնալ մարզիկ սամ ջան բոլորս էլ այդ անտեր դեղերը կենենք հա ուղղակի մարտիկ պրիզնա չեն գա բայց այդ դեղերը չեն որ որըսպես փու որըսպես իմ արմին կուտա միար ռեժիմ ա փորձում եմ չի երնում արջա ռեժիմ, հազարատ ուրիշ ֆակտոր կա։ Ըն, մեր մյուս օպերատորն է սպորտսմեն մարդ, ապջան, սա մետ գլխով էր, ճիշտ չեմ։ Ըհը։ Քննա դատելուց առաջ մի հատ նայեք, դուք տեսեք, դուք արդյոք այդքան իդեալական եք, որ ունեք այդ իրավունքը թե չէ։ Այո, կենեմ, 16 տարեկանից կենեմ, ասեմ ավելին,
հոգնել եմ, ցանց է դառը, ցանց։ Նու ոչ միշտ, մի քիչ չափազանցնում եմ, բայց հա իհարկե արել եմ աղբերս։ Բա մեր Հայաստանի դրոշը, որ գնում էի միջազգային ասպարես բարձրացնում էի, բա եթե չանեի, ոնց։ Այո, Աբրիս։ Մնացածն են անում, ժողջ ջան, ուղղակի պրիզնատ չեն գա։ Իրանց հովանավորները իրանց չեն թողի որ պրիզնատ գա։ Հիմա իմոնք է, տենան ինձ ասելելով։ Բայց դե ես անկեղծ մարդ եմ, չեմ կրաչս։ Չեմ կռնա, կռնա, չէ՞։ Կռնա։ Պտես բացել ես ամեն, օքեյ, վсё, անց։ Կակրազ եկար էսի մարտի հասար։ Սրտովը տեա։ Հա, վсё, հատուկ։ Բազում մրցումների ես մասնակցել։ Պատմես կակրաս ինչ մրցումներ է եղել։ Ինչեր էս գնացին, ինչ էս։ Ասեմ, Սամ ջան, ուրեմն առաջին միջազգային մրցումս որպես այդպեսին, բոդիբիլդինգի ասպարեզում, դա Սևծովյան գավաթներ 2016 թիվ ու պատում չէ։ Հենց բան, Թիֆլիս։ Շատ մեծ մրցում էր, ասեմ ավելին, լեգենդար բարիսբուն իմաստով։ Լեգենդար մարզիկների հետ նույն կատեգորիայում բեմում եմ գտնվել, որ կյանքում ես չէի պատկերացնի։ 2016-ից առաջ, մի տարի առաջ նույնիսկ ես կյանքում չէի պատկերացնի, որ իրանց հետ կարամ ոտք մեկնեմ։ Բայց իր այդ մարզիկներից մեկին նույնիսկ ինձանից հետ եմ թողել։ Ես բրոնզե մեդալը աբսոլյուտ կարիքներ ունեցի։ Խոսքը գնում է իհարկե ոչ մի բան էս անունը ձեզ չի ասի, մենակ թեմայի մեջ մարդիկ կջոգեն, խոսքը Պահատա Պետրիաշվիլիի մասին է։ Հա։ Վրացի լեգենդար բոդիբիլդեր, 130-140 կիլոգրամ կշռող։ Այդ մարդուն ես շրջանցել եմ աբսոլյուտ կում ու հորսարավ ուրախությամս այն որ չափ ու սահման չկա։ Ինգեր, սենց ասեմ, նայում եմ նստած ամրցումից, տարա ամաչում եմ, գնամ մի հատ ձեռը սխրում, ամոթից գետն է եկա։ Զուտ այդ մարդուն, դե հա, բայց այդ մարդուն անիքան է սիրում, հիմա էլ չնայած։ Մի խոսքով առաջինը սդիգ է եղել, դորից հետո Arnold Classic 2017-7-րդ տեղ, ճիշտ է 6-րդ հորիզոնականի բրազիլացու հետ նույն բալերն էին հավաքել, բայց քանի որ ես առաջին անգամ էի մասնակցում, տենց հայ բախտ, այդպես։ Այս պահին էլ IFBB-ում Հայաստանի տարբեր ֆեդերացիան ընկույցում են, այդ IFBB, IFBB։ Հա, միջազգային բոդիբիլդինգի ֆեդերացիան։ Այս պահին ես կլասիկ բոդիբիլդինգի Հայաստանի գործող բացարձակ չեմպիոնն եմ, մանկականից որ 2 տարի առաջ եմ մրցում, որտեղ 2019-ին տեղի չունեցա։ Իսկ բոդիբիլդինգի մրցման գաղապարը կամ դե ջոգենով գարեց է ստանալը։ Երկու բառով ասելը նույնիսկ երեք բառով մի քիչ դժվար է, բայց այնտեղ հավատա շատ նյուանսներ կան, կրիտերիաներ կան, բաժերովկայից բռնած, գրիմ, մատուցման ձև, խարիզմա, հասկացա, բայց հիմա շատ դու վсё, չէ՞։ Եթե ուզենամ, Սամ ջան, գուցե եւ մասնակցեմ, բայց քանի որ դա այլանդակ ծախսատար է, հա, իսկ ես ուղակի ես կոպիտ բան եմ ասում, պրինցիպ ունեի մի հատ Հայաստանի բացարձակ չեմպիոն դառնալ։ Պրինցիպ էր մոտս, պոզերս տնկած, ինքա որ ուզում էի այդ տիտղոսը իմալ։ Ունեցա միանգամից այն որ փուքսս թողեց։ Չեմ ասում դա լավ է, բայց չեմ էլ ասում դա վատ է։ Եվ օրերից մեր կարող է էլի դրակոնոս արտնել։ Տանջանք է, բայց էլի քաշ։ Տանջանք սիրու փոքր։ Եղել է որ սկսեցի։ Եղել է որ 1000 ներողություն, բայց արդեն ոչ եթերային բան եմ ասում, բայց իրականությունը համապատասխան, կյանքում չեմ մոռանա։ Նախատեսվածից շատ քաշ պետքա գցեի, որտեղ դիզինֆորմացիա ունեն կատեգորիայի թույլատրելի քաշի քանակի մասին։ Ստիպված նախատեսված 4 կիլոգրամի փոխարեն, որը որ պետքա գցեի մի սուտկայում, պետքա գցեի 9 կիլոգրամ։ Վերջում, ասենք, արդեն արյում էի միզում, ահա որ ռեգիստրացիայի ժամանակ ուշքս գնում էր արդեն Իսպանիայի Բարսելոնայի։ Ահ, եղելա։ Եղելա, որ դժողքի մեջով եմ անցել, մի անգամ չէ, երկու անգամ չէ, բայց մի բան ասեմ անկեղծ, հորս արև թե փոշմանում եմ։ Ու գիտեի, որ կարող է ինձ վարի տամ, իմանալով հանդերս, լավ իմանալով, գիտակցելով հանդերս էլ այդ քայլերին գնացել եմ։ Ես քեզ համարում եմ ճանաչված մարդ Հայաստանի մեջ, ինչի՞ չէ, որովհետև Instagram-ի մեջ շատ ակտիվ ես, կինոների մեջ էլ ես նկարահանվել, ու հիմնական մասն էլ ոնց ճոգում են, գալիս են ստեղ, պարապում են, փողոցով քայլելիս։ Եղել է հեջ, այդպես դեպք, որ մարդիկ ճանչնան, կան, նկարվին, ընտրեն։ Հարց ավարտվեց։ Սելֆի։ Սամ ջան, ճիշտ
դա անհամեստան չում, բայց եղբայր շատ հաճախ է լինում, ավելի հաճախ է լինում, քան պատկերացնում ես ու փորձում եմ երբեք, նույնիսկ եթե շտապում եմ, առավել եւս եթե առավել եւս եթե երեխեք են, ասում եմ դուր, մեռնեմ ջանիդ, իրա հեռախոսով ես ինքս եմ վերցնում սելֆի անում, մարդիկ դրանից շոյվում են, իսկ իրան ճպիտը իմ համար էդի ամեն ինչ։ Իսկ կան մեզ մարդիկ, որ սերիոզները տանին եւ սյո իրանք են օգտա, ոնց ես այս դեմքիցը ջոգեցի, ոնց ես տանում, բայց մի ադամ երկու բառով սա ինչ է վերաբերում այդ մարդկանց, էլ որ սերիոզները կտրելը։ Սամջան, sense մի բան ասեմ, ինքս իմ սոցիալական հարթակում Instagram-ի մասին է խոսքը, որտեվ մյուս սոցիալական հարթակներում այդքան էլ ակտիվ չեմ, փորձում եմ ամենայն դեպս փորձում եմ, երբեք ոչ ոքի բոստան sense ասած քար չնետեմ, որտեվ sense ասեմ ախպեր ես, ես դա անլուրջ եմ համարում, երբ որ այդ սոցիալական ցանցով սկսում են իրար դու քխես, դու քուսես բան, դու կապուս չեք, հազարներ երևույթում բան ունեք ասելու, իրա դեմ եք ասում, եթե չխսես կամ էքսեմ էլի ապճան, լավ է ֆորմատը դուրս շատ գա, մի խոսքով կան իհարկե կան, բայց այն որ առանց անվանական, պրոստը կարճ կոնկրետ կասեմ, շատ խնդալու եք, որոշարը մեկ-մեկ ես նայում եմ, որ չեմ էլ հետևում ձեզ, պրոստը այն որ սքրոլ ես անում, դեմ վերում ա ֆիդբեքի մեջ նայում ես, այն որ շատ ժամանակ կներեք նեգատիվ ա հնչում, նողքանքել եմ ապրում ժամանակ առ ժամանակ, անկախ սերվիս, թե աղջիկ թե տղա, Սամջան ոչ արժեքներ ունեմ, ոչ բոլորի մասին ա խոսքը գնում, շատ լավ մարդկային արժեքներով մենք հայտնի մարդիկ ունենք, բայց գերակշռում է ծամաստությունը, ցավոք սրտի, այն անարժեք դատարկ, որոշարով նայում ես, այն որ դատարկ են իրանց տանենք, արա հերիք չի դատարկ են, ախրես հերիք չի դատարկ են, այնպես բաներ են պրոպոգանդում, որ աբսուրդ, տես դու տղա, ես տղա, աստված տա վաղը այսօր մենք մեր երեխեք ունենանք, ինչպես ես այդ հասարակության մեջ չեմ ուզի իմ երեխեն, իմ առավելևս աղջիկ երեխեն մեծանա, հորս արավ չեմ ուզի, եթե պետք է այտենց բաներ իրանց մեջ սերմանեն, դասիրակվեն, ավելավ երեխա չունենում, այդ կարգի այդ քո ասած դատարկ մեր զվյոզները, ոչ բոլորը շեշտում եմ հավայի չխոսակ, հորս արավ կռիվ կանեմ, դեռ վերջնականապես տեսնեմ, հուլիսի 27 2019, մի հարցրա, խնդրում եմ մի հարցրա, հա սաղ է, հա սաղ է, ապ մի հարցրա, էլի հարցրա, իսկ պլաններիդ մեջ կա որ դու զալդ բացես ու նա այ ես մեծ շատ ված բնավորություն ունեմ Սամջան, այտենց հերոն երբեք չեմ պլանավորում, հա իհարկե որ շանսը ձեռվի, ինչու ոչ, բայց որ ասեմ այտենց կուզեմ սահմանափակվեմ մենակ այս սպորտի աշխարհի բիզնեսի մեջ, այդ էլ սուտ կլինի, չգիտեմ, կարող է պայտական էս բան մտքից գա, որտեվ անկեղծ ասեմ, կյանքում ինչ չեմ սահմանափակ, երկաթեղեն, սպորտ, բոդիբիլդինգ ու վсё, ոչ, ես ինքս իմ բնավորությամբ շատ պլաստիկ եմ, գուցե ուրիշ էս բանով սկսեմ զբաղվել, որ այս պահին դաժե հիմա մտից չի գա, ռիսկազում, հա այո, նստենք Instagram-ից, ինձ շատ հետաքրքիր է հետևորդները, իրանք ինքնս ինքյան իրանք խոդով եկել են, հավաքվել են ընդքան, թե դու լցրել եմ, լցրել եմ արդյոք թե չէ, հորս արև թե լցրել եմ, ասենց ասեմ, ովքեր որ լցրել են հիմա լսեք ու ամաչեք, ասեմ ավելին, այն որ դու չես լցրել, միշտ ասես գադրին կապսի, ոչ լավ, մի հատ մետ ու հարցը, մի հատ իմ վրա կռուկնի կադր դի, որպես մի հատ մետ ու հարցը, չենք կդրելու ես հարցը, ոչ կամերան անջիտ է գա, մի հատ մետ ու մնաց անցանք առաջ, ուրիշ տիպիկ է, բախտի ստոպ տվիր Սամուջ, չես ոչ, հա սկսեք են, ուրեմն լավ լավ վիդեոներ կնկարեք դուք թեմով Անդոյի հետ, իսկ հիմա դկան էլ պես ակտիվ չէ, այդ վիդեոները չենք տեսնի, այդ կոնտենտը չկա, Անդոն առանձին, ինչ որ դու ել առանձին Աննայի հետ, պես ընտանեկական վիդեոներ, ընտանեկական վիդեոներ, ինչի հետ է դա կապված, ասեմ եղբայր Սամջան, որպես այդպեսին իրականում ինձ էլ եմ այդ հարցը շատ տալիս, բայց կոնֆլիկտ որպես այդպեսին նորից եմ ասում, չի եղել, չէ, ես ու Անդոն շատ նորմալ, շատ լավ հարաբերությունների մեջ ենք, գուցե օրելից մի օր էլի որոշենք իրար հետ նկարենք, ինչու ոչ, բայց ես կոպիտ բան եմ ասում, այդ մարդը իր դարդերով է, ես իմ դարդերով եմ, իմ աշխատանքի բերումով ես եմ ահավոր ծանրաբեռնված եմ,
Ես միշտ էլ ասենք իրանդեպ շատ դրական, բայց այդպես հիմնական եկամուտդ Հիլսիս կուկա թե Instagram-ից Հայ, գիտես ինչն է հետաքրքիր։ Կուկա բաբշի Instagram-ից եկամուտ ունես թե։ Ահա։ Չարաչկը չար փուշ, նա էլի օպեդի չեմ գտել։ Արա շատ ցնա հավատ մարդ եմ ապ։ Ազնիվ խոս, մանավանդ են հարազատ մոտիկ Իծ շրջապատից մեկ-մեկ անես թարախ եմ զգում օրը սարակ։ Հենց որ մեկ-մեկ դաշի պարամո հարց են տալիս, ինչքան առար էս անես, արա վատ էս, արա գնա, քեզնի շատ։ Ռասուշնատո պաշլո։ Չսիրածս հարցնա։ Սենց ասեմ, իմ հիմնական աշխատանքը իհարկե ինձ եկամուտ բերում է, բայց մեռնեմ զորությանը աստված պապի շատ չհամարես, բայց թութութու իմ ակտիվության հաշվին Instagram-ում ստորիներով, պոստերով ու քանի որ մարդիկ գոհ են մնում իմ տված արդյունքից արդյունքը կա այսինքն Սամ ջան արդյունք չլներ ով կդիմեր ոչ մի գովազդատու, ոչ մի մեծ ընկերություն չէր ուզենա աշխատել ճիշտ է 30,000 հետևորդի ադմետկային են մոտենում են որ հայ արեն որ մի հատ քույսի չափաբաժին ա մնացե ասեմ բայց ռեալ իմոնք է ու հորոսարեմ ես իմ ինչի համար եմ փորձում բոլոր հետևորդներիս հաթաթ պատասխանեմ, հետները անմիջական լինեմ, աչքաթող չանեմ ոչ ոքի, որովհետև ապա այնքան լավն են։ Դաժե որ մեկ-մեկ ասենք ցենզուրայից այլանդակ դուս ասենք ինչ որ վիդեո եմ գցում, ձևի համար մի հատ բացասական կոմենտ չի գալիս։ Այն որ adekvat են ընդունում ու մեռնում են ասենք բացում է իրանց այդ իմ համար ամեն ինչ է պիտի գնահատես այդ մարդկանց պիտի սիրես իրանց որ իրանք քեզ սիրեն դրա համար հա ընդամենը 30,000 են բայց ուտեմ ես ձերեն սիրտը ջիգարը դուք եք Oriflame-ի հետ իշխանունից ունեցել եմ ունեցել ես մի տարի պայմանագրով հա մի տարի պայմանագրով տվյալ ընկերության հետ աշխատել եմ ու ասեմ ավելին մինչև հիմա կարոտում եմ իրանց հետ աշխատելուն որտեվ դրանից հետո շատ մեծ ընկերությունների հետ եմ աշխատել բայց Oriflame դուք ուրիշ եք լուրջ խախա մի ադամ հապա անուն կուտամ քեզի ինչ որ մի ադամ հայտի մարդու Դավ։ Մեկ բառով դիրան պես նկարագրես, էլի։ Պատրաստես։ Պատրաստես։ Լավ, դու գնաց։ Դավել ենք արդեն բերձել ենք։ Գնացինք։ Ձիանա Տորես։ Հայ մեռնամ դրա։ Վայ ջան։ Սոս ջանը բեգյան։ Շատ մի ամիտ է ձիանս։ Չէ, սոսը։ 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 Անցա։ Լեգենդա։ Հա։ Ետ։ Ладно. Սամվել Հովանիսյան։ Ունիկալ անձնավորություն մը։ Դուք կտակ ձեր ձեռքս օգնել։ Նարեկ մեծ հայկ։ Տղայան Արեկս։ Որս արա շատ եմ սիրում։ Արմեն Սողոմոնյան։ Արմեն, մեռնեմ Արմի ջան ու նա Արմեն տղայա։ Սենսեյը Մալխասը մեր։ Ոս։ Ոս։ Կակրաս որ տենում եմ, պես էքս եմ, կսեմ ոս։ Առաջի աշխատածդ գումար ինչի վրա է ծախսը հիշես կա։ Այն ամենաառաջին ռիբլը։ Արա հա ոչ չեմ հիշում ախպերս։ Գնացինք բասեին, ես իմ ընկեր Սուրոն Մանկական ու հետներս էլի մարդը չեմ հիշում։ Իրար հետ էլ աշխատել էինք, այլ ճիշտ հա լավ հիշեցի ով էր երրորդը, ահա ու չեմ էլ ուզում տամ։ Անաջող տիպը։ Ես Սուրոս ու էլի բեկի իրար հետ գնացինք բասեին, լավ դժացին։ Առաջի եկամուտով 16 տարեկան էինք այդ ժամանակ։ Օ՜։ Նո, ախտերն է։ Իսկ խի Հայաստանում բլոգերները չեն հասնում այդ այն գագաթնակետին, որը որ հասնեն են ռուս բլոգերներ, միլիոն։ Օ՜։ Հասկացողությունն էլ է։ Սամ ջան, ճիշտ ասած նախ։ Ինչի եք կապված։ Չեմ մտածել այդ ուղությամբ, բայց քանի որ Հայաստանի բնակչությունը ինքը դուք եք կապված։ Իհարկե։ Եթե հասնեն ռուսալեզու կամ անգլալեզու, գուցե եւ հասնեն, ինչու ոչ։ Հա։ Գուցե եւ Բայց քեզ ասեմ, ապ, կներեք ինձ, կարկոցել չկա, բայց դուք էլ լավ գիտեք ձեր մեջ, որ ճիշտ եմ ասում։ Այդ աստղաբաշխական թվերը որ տենում ես, մերոն շատ-շատերի մոտ, ընկեր, իրականությանը համապատասխան չի։ Հա, որոշակի մաս դնաստեղից, որոշակի մաս իրական է, բայց որոշակի տոկոսել, տենց չգիտեմ, թվի հետևից ընկեր։ Մտոն տանց։ Ինչ տանց, տանց։
Մարդկանց մեջ ի՞նչն ես ամենաշատը գնահատում ու ի՞նչն ես ատում։ Ամենաշատը գնահատում եմ ախպերս հավատարմությունը, այդ ամեն ինչը, հավատարմության վրա հիմնվում է շատ բան։ Անկեղծությունը, էլի փող կապակցված են անմիջականորեն ու մեծահոգությունը։ Ատում եմ կեղծավորությունը, հենց է դրանց հակա, ոնց են ասում, հականիշները։ Կեղծավորությունը, շահամոլությունը ու անավատարին մարդկանց պրոստը կարելի է լուրջ, պրոստը վատը գիտես որ նա տուտուզային է, այսպես ասեց, որ այդ անավատարին մարդիկ անկախ սեռից, իրանք կյանքում իրանց մեղքը չեն ընդունում, ադեկվատ չեն կարում վերլուծեն, որ իրանք կներեք, բայց կղանք են։ Կյանքումս այնքան հարազատ մարդկանց կողմից եմ դավաճանվել, վստահ եմ հիմա շատերը նայում են, այն որ հորսերով ափսոս ձեզ նվիրած այն ժամանակը, ամագը, բայց հիմա ես այդ մարդկանց զուտ ժպտում եմ, այն որ ագրեսիա էլ արժանի չէ ընդամենը։ Շնորհակալ եմ հայտնում իմ հաջորդ հովանավորիս, Հերմանի Պուծիկին, իրանց էջը նույնպես այստեղ տեղադրված է, տրենդային զարդեր, լավ որագով սունկեք և այլն, սխմեք, մնացածը դուք կնդրեք ու կճոգեք։ Ինչ է խսեց։ Մասնիկ մեր բլից ապրոսներին, շատ արագ, մեկին կնդրոսել է, որ մեր Արնոլդ Շվարցնեգեր, թե թողիր վրես։ Այդ չի դեմ մենակ Շվարցնեգերին, ապա էլ մի երկրորդին կարանք չտանք, մենակ Արնոլդ։ Արնոլդ Լիլի Մորտո, թե այն որ կուպլեկից կծախեն, շնչավոր Լիլի Մորտո։ Սուշի թե պիցա։ Սուշի, հասարև սուշի։ Աստերիքս թե Օբելիքս։ Ես ով ես հարցերը կարև ապշի։ Աստերիքս, ապեր, աստերիքս, էլի ավելի շուստրի է։ Սեն արիստը սապ շատ անտաղանդ մարդ է, կեր ճատ են բտի ապտորդ։ Համեստություն կեն ես ինձ թվումա։ Կեր հետո բիցեպս է տրիցեպս։ Ումի լուրջ պտի պատասխան եմ։ Բոնի թե կլայդը։ Բոնի, ապեր, բոնին էր, չէ աղջիկը։ Ճիշտ է, որ մարդ երբ սեքսով կզբաղվի, քաշքի կծե ու կնի արի։ Օհ, կախված մարդու անձնական մկանային զանգվածից, զերից, աղջիկների մոտ մի քիչ ուրիշ ձև, իրանք ավելի ռիսկավորը չէ, բայց տղեկը հա։ Տղեկը կծենգը։ Տղեկը ոչ թե քաշք ծենգը, այլ այդ տեստոստերոնը, որ դուրս է գալիս, քերդանինգը, այդպիսի մի բան, հա, մի որոշ ժամանակ թուլանում են, թուլանանգը։ Լավ է դու։ Բայց ճիշտ ռեժիմով անելը մենակ ո՞ն է դա ռեժիմը։ Նայած օրգանիզմ 4-5 օրը 1 դու կռնաս ես, բայց չպարձնես, դա էլ շատ կարևոր է։ Ահա դու ճիշտ կսես։ Էի չա, ի՞նչ կա այդ սա։ Տանտրա տեխնիկաների մասին չես լսել։ Հա, ճիշտ է, մի քիչ ցավոտ է ու դժվար, բայց զատո այդ էներգիան մնում է մեջը ու հետո ուղարկում ես։ Տեխնիկա, ես մեծ տեխնիկամ գիտեմ, ապա անտրա տեխնիկա, չինեմ ի՞նչ տեխնիկա, չինեմ, ճոգիկ։ Ճոգողը ճոգեց։ Եվ շնորհակալություն եմ հայտնում իմ մյուս հովանավորիս, Chic Hair Armenia, Age-ը նույնպես ստեղ տեղադրված է։ Լսել եմ իրանք բացառապես բնական ունկերով, ճիշտ է։ Այո, այդ է իրանք Izumin Kench։ Ժողովուրդ ջան, սխմեք, խղճացեք ձեր ընկերներին, թող մենակ օրգանիկ կոսմետիկա ուտեն ձեզ աչելու։ Chic Hair։ Ու վերջի հարցն ասանք, էս հարցը սաղին կուտամ։ Պատկերացրու լով ջան, մերնելու դորն է եկե, մերնիս պիտի աստված տակ առողջություն քեզ տա, երկար տարիների կյանք, բայց պատկերացրու, մերնիս պիտի երտաս վերջին անգամ, ինչ երգի լսես։ Ինչ երգ կլսեմ։ Լարվա։ Ինչ երգ կլսեմ։ Ինչ երգ կլսես նոր կերտաս։ Սպասի, մտածեմ։ Մտածեմ։ Արա շատ հետաքրքիր աշխատ, բայց ինչ որ պոզիտիվ բան։ Պոզիտիվ երգ։ Ահա։ Եթե թող մենք ջոգենք ինչ պոզիտիվ երգ։ Չէ, սպասի, հեսա կասեմ, որի սրտը լինի։ Հա, հեր։ Վերջինն է մեկը, թող սաղի սրտը եմ ասի, թող ես մեկն ես։
Միրապես սպասեք։ Ինչ կլսեի բերնելուց առաջ։ Loading-ը կանած։ Ուրախ եք, հա՞ կսես։ Ուրախ եք։ Լավ, ախպեր, չգիտեմ։ Ախպեր, չգիտեմ։ Մենք տանենք։ Չէ, էլի։ Ինչի՞։ Ուրը կուտակ։ Ապչե պետք է ես ձեզ շկա կամ էլ մենք տանենք։ Պարտադիր պայման է ապես։ Լավ, ապը։ Gloria Gaynor-ի I Will Survive։ 70 քանիթի երկա, կստացի գերի համաշխարհային հիմնը համարվում։ Ու՞մ։ Գերի։ Այդ հա արդիա չէ՞ մեր օրերում իրանց հետ կիբերնելը։ Հա։ Հա։ Դա լսել եմ։ Հավեսություն կերեմ էլ։ Բայց իրականում այդ երգը սիրում եմ շատ։ Հա։ Լավ է, բայց չեմ երգի չհամոզում։ Չէ, չէ։ Վարդար Ձենովս։ Շնորհակալություն Լեով ջան, հարցազրույցի համար, ժամանակը տրամադրեցի մեզի, քեզ էլ կարճողություններ։ Կբիցեպսներ, տրիցեպսներ։ Հա, մնացած։ Այդպիսի բաներ։ Կռնամ եք տամ։ I'd have known for just one second you'd be back to bother me. Oh,